Ես չեմ կարա սենց ապրեմ, ես կկործանվեմ։ Գնում եմ Իրինային խոստովանեմ, որ մենք ենք գողացել, որ ոստիկանություն չդիմի։ Մի հատ ուշք արի, եթե մենք մեզ հանգիստ պահենք, ոչ ոք չի կասկածի, որ մենք ենք Ձմեռ պապիկի գլուխը կերել։ Ոչ մի կասկածելի մարդ չեք տեսել մեր տան շրջակայքում։ Չէ, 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 չէ։ Մեր Ձմեռ պապիկին վերադարձրել են, բայց ամբողջությամբ ջարդուփշուր արած։ Ես հենց հիմա ոստիկանություն եմ դիմում։ Պետք չի, իրանք հաստատ փոշմանել են իրանց արածի համար։ Ազատը ճիշտ է ասում։ Պետք չի ոստիկանություն դիմել։ Ես անձամբ կգտնեմ այդ տականքին։ Ու հատիկ, հատիկ կհանեմ նրա եղունգները։ Հետո դանդաղ կքերթեմ նրա մաշկը։ Կներեք մեզ, էդ մենք ենք արել։ Սաղ Լևոնն ա, ես ուղղակի կատարող լամպան եմ։ Լևոն, փսլնքոտ լակոտ։ Ես քեզ կոչնչացնեմ։ Մի հատ հանգիստ խոսա, մորքուր ջան։ Վերջի վերջո անչափահասների հետ ես խոսում։ Ես ձեզնից նման բան չէի սպասում։ Դե հիմա երեխա ենք, չենք հասկացել ինչ ենք արել։ Ինչ եք էս Ազիզորով մարդու տրամադրություն փչացնում։ Ինչ ա ստեղ կատարվում։ Էս քո լակոտները հերիք չի գողացել էին Ձմեռ պապիկին, փող էին պահանջում, հիմա էլ ջարդուփշուր են արել նրան։ Լևոն, ինչի՞ եք տենց բան արել։ Դե հիմա երեխա եմ, մամ ջան, ուղեղս ջուր ա։ Ազատ, բա դու։ Իմն էլ ա ջուր, մամ ջան։ Ռուզան, ո՞նց եք լուծելու այս հարցը։ Հա՞։ Մի հատ հանգստացեք, ես մի բան կմտածեմ։ Էդ ի՞նչ ա։ Քիմիական զենք, պապայի նասկին ա։ Մաման մի տարի ա չի լվացել։ Իսկ կարո՞ղ ա պապայի տրուսիկներից բերես։ Չեմ կարա, էդի մի հատ ա ու միշտ հագն ա։ Բա ի՞նչ անենք։ Չնայած ավելի լավ, որ չի արթնանում, մենակ կմնանք։ Էս իմ կողմից ամանորյա նվեր։ Ոխ, մերսի շատ։ Բա չես ուզում դու էլ ինձ նվեր անես։ Ի՞նչ նվեր։ Արի պաչեմ։ Հələ սպասի։ Էսի որ գցեմ ինտերնետ, Ինստագրամը կտրակի։ Ինչու ես մեզ կանչել, Ռուզաննա։ Ձեր Ձմեռ պապիկի արձանի փոխարեն ես ավելի մեծ արձան եմ բերել։ Ապա։ Բայց մեր Ձմեռ պապիկը բյուրեղապակյա էր, սա էժանագին նյութերից է պատրաստված։ Ի տարբերություն ձեր Ձմեռ պապիկի, այս արձանը խոսացող է։ Ուշադրություն! Շնորհավոր ամանոր։ Հələ մի վայրկյան։ Շնորհավոր ամանոր։ Շնորհավոր ամանոր։ Շնորհավոր, շնորհավոր ամանոր։ Այ համբալ։ Կփչացնես։